Kalkın. Հա, Արեք։ Հա։ Պարոն Զաքարյան, ուսակցությունը ստեղծվեց ու հենց հիմնադիր համակման ժամանակ էր հայտնվեց, ասացին, որ ստեղծվել է երկրի համար որոշ իրավիճակներում։ Ես պիտի նախ խնդրեմ դուք անդրադառնաք համայնքում այժմ առկա իրավիճակներին եւ առհասարակ ուսակցության հնարավորությունները այժմ արտահերթ ընտրություններին մասնակցելու եւ հետագայում Հայաստանում առկա իրավիճակը դեպի դրականը տանելու, ինչպես է գնահատում սա։ Իրավիճակ ինչպես նշվեց համագումարում մեր գործընկերների կողմից ծայրահեղ ծանրը ուսակցությունը ստեղծվել է այդ ծանր պայմաններում առանցքը գորիզը Սյունիքյան թիմն է, բայց մենք անհրաժեշտ գտանք, տրամաբանությունը հուշում է, որ Սյունիքը առանձին չի կարող ոչ մի առաջընթաց ապահովել միայնակ, եւ մենք անհրաժեշտ ենք գտել եւ աստիճանաբար իրականացնում ենք մեր Սյունիքում ձևավորված այդ մթնոլորտը հայրենիքի վերականգնման արկա հայրենիքի վերականգնման համար անհրաժեշտ արկա բոլոր քայլերը եւ գաղափարախոսությունը ներդնել եւ տարածել ամբողջ հանրապետությունում։ Սա, ինչպես նշեցին, տեղային կուսակցություն չէ, համահայկական է։ Իրադարձությունների տրամաբանությունը բերել են այն գիտակցությանը, որ մենք պետք է համախմբվենք, վերածնվենք, ուսակցության անունն էլ սիմվոլիկ հենց դա է նշանակում, առաջացել է դրանից։ Ինչ վերաբերում է համայնքում առկա իրավիճակից, համայնքում ինչպես ամբողջ Սյունիքում իրավիճակը բոլորիդ հայտնի է, այս կարճ հարցազրույցով չենք կարող ներկայացնել, իսկ պատերազմից 6 ամիս է, պատերազմի ավարտից անցել է 6 ամիս։ Ինչ կար 6 ամիս առաջ, ինչ տեղաշարժ է կատարվել, եթե կատարվել է մինչև այսօր, այս 6 ամիսների ընթացքում։ Նոյեմբերի 9-ի 10-ի այդ չարաբաստի կապիտուլյացիայի ակտի ստորագրելուց հետո մենք առ այսօր չենք տեսնում ստափվելու մեր պետության, մեր իշխանությունների ստափվելու ցանկությունը չենք տեսնում, եւ նաեւ դրանով է, դրա հետևանքով է առաջացել պահանջարկը մեր գաղափարները ներդնելու։ Իսկ անվտանգային առումով այս 6 ամիսների ընթացքում Մարսում եւ Մեղրիի խոշորացված համայնքում ինչեր են կատարվել, եթե կատարվել։ Դրա մասին չէի ուզե խոսալ, քանի որ վերաբերվում է պաշտպանությանը, իր մեջ պարունակում է գաղտնիություն։ Կոնկրետ Մեղրու տարածաշրջանում նաև մեծ մասամբ շնորհիվ ՌԴ սահմանապահների ներկայության եւ գործունեության, համեմատաբար մյուս տարածքների, Մեղրու տարածաշրջանում իրավիճակը բարվոք է, բայց իհարկե դաշնակիցը շատ լավ բան է, բայց պետությունները, ազգերը լիարժեք պաշտպանված են լինում այն ժամանակ, երբ որ այդ պաշտպանությունը իրականացնում է իր սեփական զինվաճուժերը, իր սեփական պաշտպանական համակարգերը, այդ ուղղությամբ քայլերը ցավոք սրտի մեզ չեն բավարարում։ Պարոն Զաքարյան, տեղեկություններ կան, որ արդեն ինչ-որ գործընթաց է սկսել այդ Մեղրի միջանց կոչվող հատվածում, հողի օտարման, շինարարական ինչ-որ աշխատանքներ, դրանք տեղեկությունները արդյոք համապատասխանն են իրականում։ Ցավը նրանում է, որ դրանք տեղեկություններ են, ինչպես վերջին 3 տարում երկրի համար վճռորոշ բոլոր իրադարձությունները, ձեր նշած իրադարձությունները նույնպես տեղի է ունենում գաղտնիության, խորհրդավորության քողի տակ, եւ ոչ մի հստակ ինֆորմացիա մենք չունենք։ Այսինքն տեսանելի որևէ բան այս պահին դեռ չի լինում ձեզ համար հայտնի։ Ոչ, չի կատարվում։ Ձեր նշած շինարարական աշխատանքները վերաբերում են կրկին ՌԴ սահմանապահ ուժերի տեղակայման նոր հնարավորությունների ստեղծմանը։ Հայկական բանակի մասով ես կրկին անգամ, բանակը մեր սրբությունն է, կրկին ես չէի ցանկանա խոսել թերություններից։ Իհարկե մենք ունենք առողջ կորիզ ունենք եւ մեծապես
մեր լավատեսությունը հիմնված է հենց այդ ուժերի վրա, նկատի ունեմ զինծառայողներին, մեկ ունենք նվիրված զինվորականություն, որոնց անձնազորության շնորհիվ որոշ մասով փակվում է այդ թերությունները, բայց հաղթում է կանոնակարգված, կազմակերպված ուժը։ Եվ ագարակի այդ մաքսային պահեստի այդ կապված խնդիրը ավարտվեց, հիմա աշխատում է։ Ոչ, չի աշխատում։ Եվ կարծես նաև ձեզ զրկել էին, հա, այսինքն մաքսային պահեստի ասեմ, մաքսային ագարակ տերմինալ ՍՊ-ն իր տարածքով պատկանում է իմ ընտանիքի, դա իմ ընտանիքի սեփականությունը, իմ տիկնոջ սեփականությունը, որը նաև իրականացնում է կառավարումը, հաջողությամբ է իրականացնում առ այսօր։ Հիմա իմ կարծիքով անհիմն ապորինի հրամանով պեկի ղեկավարության ապորինի հրամանով փակվել է, չի գործում։ Ընկերությունը դիմել է վարչական դատարան, արդեն որոշակի գործընթացներ կան, մենք տեսնելով վերջին տարիների դատական իշխանությունների անաչառությունը, որոշակի իրենց նվիրվածությունը օրենքի տարին, մեծ հույս ունենք, որ արդարությունը կվերականգնվի։ Պարոն Զաքարյան, ստեղծվել է մի իրավիճակ, որ սահմանների պաշտպանությունը, հա, հայկական կողմը, այսպես ասած, ամբողջովին իրականացնում է հիմա մեր սահմանային պաշտպանությունը ռուսական կողմը, ըստույցան պաշտոնյաններն էլ պատգամավորներն են, երբ որ սահմանը ինչ-որ միջադեպ է արձանագրվում, ասում են, որ Ռուսաստանը կհարթի, Ռուսաստանի վերահսկողության տակ է։ Նախ սա ինչպես է գնահատում, ու նկատենք նաև, որ որևէ համաձայնագիր, հա, պաշտոնական Հայաստանի եւ Ռուսաստանի միջև չկա, ըստ որին Ռուսաստանը պարտավորվածություն չունի մեր սահմանների պաշտպանությունը իրականացնելու։ Սա ինչպես է գնահատում։ Բացասաբար եմ գնահատում այդ հայտարարությունները։ Ցավոք սրտի, ներկայիս իշխանություն կրողների մեծամասնությունը սիրողական մակերեսային պատկերացում ունի պաշտպանության եւ դաշնակցային հարաբերությունների մասին։ Իհարկե, ես կրկնում եմ, ՌԴ սահմանապահ ուժերը բարձր պատասխանատվությամբ կատարում են իրենց վրա դրված պարտականությունները, բայց կրկնում եմ, մենք այնտեղ շատ ավելի շատ չարված գործ կա, քան արված, եւ մենք ցանկանում ենք, որ շատ ավելի պաշտպանված լինի սահմանը, եւ միայն դաշնակիցի վրա հույս դնելը դա ոչ մի տեղ չտանող ճանապարհ է, որովհետեւ գիտեք, եթե դաշնակիցը լինում է դաշնակցի դաշնակիցը, այլ դատարկ տեղին դաշնակից չի լինում, իսկ այդ ձեր նշած հայտարարությունները իրենք այնպես անհասկան, իրենց սովորության համաձայն պատասխանատվությունը դնում են բոլորի վրա, բացի իրենցից։ ՌԴ սահմանապահները ինչ որտեղ նաև, իհարկե, մենք հույսեր ունենք մեր հարևան եւ բարեկամ Իրանի Իսլամական Հանրապետության վրա, բայց կրկնում եմ, դրանք բոլորը առարկայական կլինեն այն ժամանակ, երբ մենք ունենանք տարածաշրջանում հայկական գործոն, հայկական ուժեր, հայկական զինված ուժեր, հայկական սահմանապահներ, որոնք իհարկե իրենց գործունեությունը իրականացնելուց պետք է հենվեն նաև դաշնակիցների վրա, բայց նաև ոչ թե միայն, եւ այլ։ Պարոն Զաքարյան, նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև իրավական հաստատված սահման չկա, այդ դեպքում ինչ հիմքով են տարածքների զիջումը հակառակորդին կատարվում, ու նաև պատգամավորներն էլ նշում են, որ դեմարկացիայի, հա, սահմանագծման աշխատանքները դեռ չեն սկսվել, այդ դեպքում ինչ հիմքով են տարածքների զիջումը կատարվում։ Գիտեք, թեման այնքան ծանր է, հումորի տեղը չէ, բայց արդեն գայթակղությանը չեմ դիմանում, որ ասեմ իրավունքի ուժով կամ ուժի իրավունքով, ցավոք սրտի, մեկ այսօր մեր տարածաշրջանում տեսնում ենք ուժի իրավունք, որտեղ բացակայում է հայկական ուժը, եւ այդ տրամաբանությամբ, այսինքն սահմանները գծվում են ադրբեջանական կողմի գեներալների, ադրբեջանական զինված ուժերի ղեկավարության քմահաճույքով իրենց ցանկությամբ, եւ իսկ դեմը կանգնած են Սյունիքի համայնքապետերը, գյուղական բնակավայրերի վարչական ղեկավարները, ինչ որտեղ մինչև գնդի հրամանատար մակարդակով մեր զինվորականության ազնազորությունը։
որը իհարկե շատ ողջունելի է, որ կա, բայց կրկնում եմ, դա շատ քիչ է թշնամի պետության հետ հարաբերություններում եւ այնպեսի սրբասան գործում, ինչպիսին է սահմանի գծումը, այդ դեմարկացիա, դելիմիտացիա, այդ գեղեցիկ բառերը, որ օգտագործում են, ես կարող եմ պարզ հասարակ լեզվով ասեմ, սահմանները, որոնք դարեր շարունակ պահվել են մեր նախնիների արյան անznազողության գնով, այսօր մենք տեսնում ենք ինչպես պետության մյուս բոլոր բնակավարների վերաբերյալ, այնպես էլ այդ սրբազան թեմայի վերաբերյալ, սահմանի գծման վերաբերյալ տեսնում ենք անպատասխանատու վերաբերմունք։ Շնորհակալություն։ Ձեզ հետ։